Տեսանյութում երևում է, թե ինչպես են 5-րդ դասարանի մայրենիի դասագրքի QR կոդերն ակտիվացնելուց հետո հայտնվում Թուրքիայի դրոշն ու Աթաթուրքի խոսքերը։ Որքան երջանիկ է նա, ով ասում է. «Ես թուրք եմ»։ Հետո Թուրքիայի տարածքների անուններն ու քարտեզն են հայտնվում էկրանին։ Ինչպես է հաջողվել թուրք հաքերներին թիրախավորել հանրակրթական դպրոցների դասագրքերի QR կոդերը, որոնց միջոցով հայ աշակերտները լրացուցիչ տեղեկություն են ստանում թեմայի վերաբերյալ։ Կրթադարակ ԵՄ կայքն է եղել հաքերային հարցակման թիրախը։ Տեղեկատվական անվտանգության փորձագետի խոսքով խնդիրը կարող էր ավելի լուրջ լինել, եթե օրինակ հաքերները նյութերը փոխակերպեին, հոգեբանական շանտաժի մեխանիզմ օգտագործեին ու պատերազմական կադրեր տեղադրեին։ Ամենալավ տարբերակը ինչ կարող էր լինել վատերից։ Ես ենթադրում եմ, որ այս հակերները ուղղակի չեն հասկացել ինչ են կոտրել։ Ծնողներն են ահաբեկված զանգահարել, երբ QR կոդերն ակտիվացնելով երեխաները տեսել են թուրքական ազգայնամոլական գաղափարախոսությունը։ Հետո է միայն ԿԳՄՍ նախարարությունը հայտարարել, որ աշխատում է վերագործարկել կայքը։ Ինչ գրքերը թվայնացվել են, անընդհատ նոր խնդիրներ են առաջանում, նկատում է մասնագետը։ Այսօր երկրորդ դասարանի դասագրքերում եւս կան QR կոդեր, որոնք անվտանգ չեն ու չարժե երեխային այդ տարիքից կապել համակարգչի հետ։ Եթե ինքը բացելու է YouTube-ով վիդեո, ինչ երաշխի կա, որ ինքը չի սկսելու նայել, նաեւ հաջորդ տեսանյութերը, ու գիտեք, YouTube-ում 3-4 կլիկով կարելի է գալ հասնել շատ վատ տեսանյութերի, որոնք երեխային հետ երկչերնալ։ Ամեն դեպքում կարծում եմ այս մոլի թվայնացումը լավագույն միտքը չի։ Ոչ մի վերահսկողություն չունի հրատարակչություն այն կայքի վրա, ուր տանում է QR-ը։ Հաքերային հարցակման թիրախ դարձած կայքը ժամանակավորապես չի գործում։ Ինչ կլինի, եթե մասնագետները չկարողանան վերացնել խնդիրը, ու սա այն դեպքում, երբ հազարավոր գրքերում է տպագրված թիրախ դարձած QR-ը։ Մարտիրոսյանը դժվարանում է ասել. գրքի հրատարակիչը պետք է QR կոդերը տանող կայքերին տեր կանգնի։ Շաբաթներ առաջ եւս դասագրքերում QR կոդի խնդիր էր եղել։ Լավ է, հաքերային հարցակում չէր, ավելի շատ գովազդի էր նման։ Ինչպես ճիշտ մաքրել ատամները երկրորդ դասարանի «Ես եւ շրջակա աշխարհը» առարկայի դասագրքում ուսուցողական տեսաֆիլմի փոխարեն QR կոդի հղումը տանում էր դեպի Facebook-յան օգտատերերից մեկի գրառումը, հետո պարզվեց վրիպակ էր։ Լենա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։